Պարտք, պարտք, պարտք։ Մի բան, որի մասին վերջերս Հայաստանում շատ են խոսում։ Ի վերջո, Հայաստանի պետական պարտքը շատ է, թե քիչ, ավելացել է, թե պակասել է։ Այսպես, Հայաստանի պետական պարտքը 2017 թվականին կազմում էր մեր ՀՆԱ-ի 59%-ը, այնինչ 2025 թվականին կազմում է մեր ՀՆԱ-ի 49%-ը։ Այսինքն, մեր պետական պարտքի բեռը նվազել է։ Իսկ դա նշանակում է, որ մեծ հաշվով պետական պարտքը մեր երկրում, չնայած բացարձակ թվով ավելացել է, բայց դրա սպասարկումը հեշտացել է և դա որպես բեռ մեր պետության ու մեր ժողովրդի համար փոքրացել է։ Մեկ ուրիշ օրինակ բերեմ։ Պատկերացնենք երկու ընտանիք։ Մեկը ունի ընդամենը ամսական 200 հազար դրամ, բայց վարկ չունի, պարտք չունի։ Մյուսը ունի 100 միլիոն դոլար և ունի 20 միլիոն դոլար վարկ, 20 միլիոն դոլար պարտք։ Ո՞ր ընտանիքն է լավ ապրում։ Այն ընտանիքը, որը վարկ չուներ, բայց 200 հազար դրամ եկամուտ ուներ, թե այն մեկը, որը 100 միլիոն դոլար կապիտալ ուներ, ուներ 20 միլիոն դոլար վարկ։ Իհարկե, երկրորդը։ Հետևաբար, վարկի բացարձակ ծավալը կարևոր չէ։ Կարևոր է, թե այն ինչ հատված է զբաղեցնում քո եկամուտների մեջ։ Իսկ Հայաստանի եկամուտների մեջ մեր պարտքի ծավալը նվազել է։